Սնունդ կյանքի համար։ Այս գրառմամբ 19 բեռնատար էր առավոտյան կանգնած Երևանի Շահումյանի հրապարակում։ Մարդասիրական օգնությունը Լեռնային Ղարաբաղի համար է։ Մեքենաներում 400 տոննա առաջին անհրաժեշտության ապրանք, ալյուր, շաքարավազ, ձետ, մակարոնեղեն, աղ, մանկական սնունդ, կաթի փոշի և դեղորայք։ Ընդամենը 1-2 օրվա համար նախատեսված սնունդ, սակայն ամենաանհրաժեշտը, որ այս պահին հարկավոր է օր առաջ հասցնել Լեռնային Ղարաբաղ։ Օգնությունը շրջափակված Արցախ է ուղարկվում պետական ծրագրով։ Բեռնատարները բացվեցին Հայաստանում հավատարմագրված դեսպանների ներկայությամբ։ Հետո կրկին փակվեցին ու Երևանից ուղևորվեցին Սյունիք։ Առաջնային նպատակը հումանիտար աջակցությունը Լեռնային Ղարաբաղ հասցնելն է, ոչ թե ակցիա կամ չգիտեմ ինչպես դուք բնութագրեցիք, այլ նմանատիպ։ Նախատեսվում է, որ օգնությունը Կորնիձորից Լեռնային Ղարաբաղ պետք է հասցնեն ռուս խաղաղապահները։ Դրա համար Հայաստանի կառավարությունը դիմել է ռուս խաղաղապահներին։ Ադրբեջանը դեռ չի հաստատել, թույլ կտա արդյոք, որ բեռնատարները մտնեն Արցախ։ Մենք ականատես ենք լինում, որ դեկտեմբերի 12-ից սկսած Միջանցքը փակ է, հունիսի 15-ից սկսած արգելված է նույնիսկ Կարմիր խաչի և ՌԴ խաղապահ ուժերի կողմից մատակարարումների հարցը։ Այս իրավիճակում երաշխիքների մասով կարծում եմ ավելորդ է խոսել, որտեղ այս պահին մենք ռուս խաղաղապահների հետ մենք մշտական կապի մեջ ենք, աշխատանքային մշտական կապը պահում։ Հիշեցնեմ, Հակարեի կամրջի հայկական հատվածում ադրբեջանական դրոշը տեղադրելու միջադեպից հետո հունիսի 15-ից ամբողջությամբ դադարեցվել է սննդի մատակարարումը Լեռնային Ղարաբաղ։ Հուլիսի 25-ին Կարմիր խաչի միջազգային կոմիտեն պաշտոնապես հայտարարեց, որ Լեռնային Ղարաբաղում վիճակը սուր է։ Մարդասիրական օգնությամբ Կարմիր խաչի ավտոշարասյուները փրկողակ են մարդկանց համար, պետք է թույլատրել, որ այդ աշխատանքը շարունակվի։